Ողջույն, այսօր ազգային ժողովը ընտրում է Հայաստանի նախագահին։ Ընտրությունը շատ-շատ լարված է, որովհետև պատգամավորները պետք է ընտրեն հանրապետականի թեկնածու Արմեն Սարգսյանի եւ Արմեն Սարգսյանի միջև։ Շատ լարված, չափազանց լարված ընտրություն է։ Դա պատմական ընտրություն է, որովհետև առաջին անգամ է, որ նախագահի ընտրության ժամանակ կա մեկ թեկնածու։ Մեկ թեկնած, ընդամենը մեկ թեկնածու։ Ախր ընտրությունը մեկ թեկնածու է, ոնց որ տանգոն մենակով, ոնց որ սեքսը մենակով։ Չնայած հայաստանյան քաղաքականության հետ այս վերջինը պրակտիկորեն շատ մոտ է։ Ինչ կխմես, կոլա թե Pepsi? Pepsi։ Վերցրա։ Pepsi։ Վերցրա։ Ընդ որում ՀՀԿ-ում չեն կողմնորոշվում նախագահի եւ հանրապետության թվերի մասով։ Մեկն ասում է, որ ընտրելով Հայաստանի 3-րդ հանրապետության 4-րդ նախագահին։ Մյուսը լրիվ ուրիշ բան է ասում։ Հայաստանի 4-րդ հանրապետության առաջի նախագահի ընտրության։ Իդեպ, այս հարցով կարևոր ասելիք ունի նաև կոալիցիայի փոքր աղբերը՝ Դաշնակցությունը։ Մենք ոչ թե ընտրում ենք 3-րդ հանրապետության 4-րդ նախագահին, այլ 4-րդ հանրապետության այո, առաջին նախագահին։ Տղեկ, ի վերջո կողմնորոշվեք, մենք հիմա ընտրում ենք 3-րդ հանրապետության 4-րդ նախագահին, թե 4-րդ հանրապետության առաջին նախագահին։ Ամբողջ ազգը շունչները պահած դրա մասին է մտածում։ Իդեպ Արմեն Սարգսյանը իր նախընտրական ելույթում ասաց, որ մենք պետք է ստեղծենք քաղաքացիների հասարակություն, քաղաքացին շատ կարևոր է։ Քաղաքացիների հասարակություն։ Մի քիչ արի էս կամ։ Իհարկե մի քիչ անհարմար բան ստացվեց, որովհետև քաղաքացիները, որոնց այդքան կարևորում են նախագահի թեկնածուն, զրկվել են նախագահին ընտրելու իրենց իրավունքից։ Փաստացի Հայաստանի քաղաքացիները ուղղակիորեն չեն կարող ընտրել պետության երկու կարևորագույն ֆիգուրներին՝ պետության գլխին, նախագահին եւ վարչապետին։ Ախր ո՞նց կարելի է ստեղծել քաղաքացիների հասարակություն քաղաքացիներին, զրկելով իրենց ամենակարևոր գործառույթից, ընտրությունից։ Քաղաքացին հպատակից տարբերվում է հենց դրանով, որ նա կարողանում է ընտրել սեփական իշխանությանը։ Օրինակ Միջնադարյան ճորտը հպատակ էր, քաղաքացի չէր, որովհետև նա չէր կարող ընտրել իր ֆեոդալին, իր իշխանին։ Նա ամբողջ կյանքում պիտի աղոթեր նրանց համար, որ իր համար էլ լավ լինի։ Հիմա ձերն է, լավա չեք ասում, ժողովուրդ ջան, դուք նախագահին չեք ընտրում, բայց աղոթեք նրա համար, որ լավ լինի ձեր համար։ Աստվածաշունչն ասում է, իսկապես ձեր տիրոջ համար աղոթեք, որովհետև ինքն է որոշում ձեր ճակատագիրը, ինչքան էլ ինքը վատն է, ինչն է, բայց նրա ձեռքում է լինելու այս երկրի այո ու ոչը։ Բայց իհարկե դուք կարող եք ասել ո՞նց, սա պարլամենտական հանրապետություն է, թե հանրապետական պարլախենթություն։ Իդեպ Արմեն Աշոտյանը խոսելով Արմեն Սարգսյանի մասին նրան համատեց Հռոմեացի կայսր Դիոկլետիանոսի հետ, ով իշխանությունից հեռանալուց հետո գնաց եւ սկսեց կաղամ վաճեցնել։ Եվ երբ որ իր հետևից եկան հրավիրելու Հռոմ, նա ասաց՝ դուք չեք գա, եթե տեսնեք, թե ինչ կաղամ եմ աճեցրել ես։ Բայց այստեղ ամենակարևորը կաղամը չէ։ Դիոկլետիանոսն այն կայսրն է, որը զրոյացրեց Հռոմեական Սենատի, այսինքն պարլամենտի դերն ու նշանակությունը եւ հաստատեց իր անձնական բացարձակ գերիշխանությունը դառնալով հզորագույն բռնակալ։ Այնպես որ այս համատությունը շատ տարօրինակ է։ Իր հանրապետության 4-րդ նախագահին, 4-րդ հանրապետության առաջին նախագահի ընտրության, 4-րդ հանրապետության այլ առաջին նախագահի։ Թույլ տվեք ներկայացնել քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորների կողմից Հայաստանի հանրապետության նախագահի թեկնածու Վահագն Խաչատուրյանի թեկնածությունը։ Վահագն Գառնիկի Խաչատուրյանը ծնվել է 1959 թվականի ապրիլի 22-ին Սիսիան քաղաքում։ Երեք եղբայրներից հանդիսանում է կրտսերը։ 1969 թվականին ընտանիքի հետ տեղափոխվել է Երևան, ուսումը շարունակել Լևոն Երզնկյանի անվան համար 118 միջնակարգ դպրոցում։ 1976 թվականին ոսկե մեդալով ավարտել է դպրոցը եւ ընդունվել Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը, որն էլ ավարտել է 1980 թվականին ստանալով տնտեսագետի որակավորում։ Նույն տարում ընդունվել է ինստիտուտի ասպիրանտուրան, որն ավարտել է 1986 թվականին։ 1980 թվականի նոյեմբերից մինչև 1982 թվականի հունիսը ծառայել է խորհրդային բանակում որպես հրետանային զորքերում։ Բանակից վերադառնալուց հետո սկսել է աշխատանքային գործունեությունը, միաժամանակ նաև գիտական աշխատանքները ժողովրդական տնտեսության ինստիտուտում։ 1982-ից 1989 թվականներին աշխատել է Հրազդան ՄԱՇ արտադրական միավորումում որպես տնտեսագետ, բյուրոյի ղեկավար, տնտեսական հետազոտությունների լաբորատորիայի վարիչ։
Հետագա աշխատանքային գործունեությունը շարունակել է Մարս արտադրական միավորումում 1989-1992 թվականները որպես աշխատանքի կազմակերպման բաժնի վարիչ, ապա գլխավոր տնօրենի տեղակալ։ 1990 թվականին ընտրվել է ժողովրդական падգամավորների Երևանի քաղաքային խորհրդի падգամավոր, իսկ 1992 թվականի դեկտեմբերին քաղաքային խորհրդի կողմից ընտրվել է քաղաքային խորհրդի գործադիր կոմիտեի նախագահ եւ աշխատել մինչեւ 1996 թվականը, մինչ քաղաքային խորհրդի լիազորությունների ավարտը։ Այդ տարիներին քաղաքային խորհրդը հայտնի էր բազմաթիվ քաղաքական ուժերի ներկայությամբ, որը սակայն երբեք չխանգարեց Երևանի գործադիր կոմիտեին կառավարել իրավիճակը եւ հանրապետության կառավարության հետ համատեղ իրականացնել բազմաբովանդակ եւ շատ կարեւոր ծրագրեր, դրանով նպաստելով ճգնաժամային իրավիճակի հաղթահարմանը։ 1995 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առաջին գումարման падգամավոր Երևանի թիվ 34 ընտրատարածքից։ 1998-99 թվականներին եղել է ֆինանսավարկային, բյուջետային և տնտեսական քաղաքականության մշտական հանձնաժողովի անդամ։ 1996-ից 1998 թվականներին Վահագն Խաչատուրյանը հանդիսացել է Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական տնտեսական հարցերով։ 1988 թվականին Ղարաբաղյան շարժման սկզբից ակտիվ ներգրաված է եղել շարժման գործունեության մեջ կատարել տարբեր բնույթի աշխատանքներ։ Աշխատանքի բերումով Վագն Խաչատուրյանը մասնակից է եղել նաև մեր երկրի կայացման առաջին տարիների բազմաթիվ ծրագրերի իրականացմանը։ 1998 թվականից սկսած մասնակից է եղել տարբեր քաղաքական հասարակական նախաձեռնությունների, որոնք իրենց բովանդակությամբ նպատակ են ունեցել պաշտպանելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Եղել է արմատ հասարակական կազմակերպության և այլընտրանք քաղաքացիական նախաձեռնության հիմնադիր անդամ։ 2008 թվականի իրադարձություններից հետո մասնակցել է Հայ ազգային կոնգրեսի կայացմանը, դարձել կուսակցության անդամ, առաջին վարչության անդամ։ Այժմ հանդիսանում է անկուսակցական։ Անցած տարիների ընթացքում չի դադարել զբաղվել գիտությամբ, մանկավարժական գործունեությամբ։ Կազմակերպել է եւ մասնակցել է տարբեր ուսումնական մասնագիտական միջոցառումների, որոնք նպատակ են ունեցել մեր երկրի քաղաքական, հասարակական, տնտեսական իրական պատկերը ներկայացնելը, միաժամանակ ներկայացնելով մեր պատկերացումները, մոտեցումները ապագա Հայաստանի մասին։ Այդ նպատակները իրականացնելու համար 2002 թվականին համախոհների հետ ստեղծել է քաղաքագիտական, իրավագիտական, տնտեսագիտական հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը գործում է մինչ օրս։ 2019-ից 2021 թվականին հանդիսացել է Հայ Էկոնոմբանկի խորհրդի անդամ։ 2021 թվականից Վագն Խաչատուրյանը օգոստոսի 4-ից հանդիսանում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար։ Տնտեսագիտության թեկնածու է, երկու մենագրությունների համահեղինակ, երկու տասնյակի հասնող գիտական հոդվածների հեղինակ։ Ամուսնացած է, կինը Անահիտ Մինասյանը մասնագիտությամբ կենսաֆիզիկոս է եւ 1998 թվականից աշխատում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության համակարգում, ունի երկու զավակ եւ երկու թոռ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես պիտի վստահաբար արձանագրեմ եւ նշեմ, որ Վագն Խաչատուրյանը կանգնած է Հայաստանի Հանրապետության պետականության կերտման ակունքներում։ Պարոն Խաչատուրյանը իր անցած ճանապարհով, իր կենսագրությամբ ապացուցել է, որ կարող է եւ արժանի է զբաղեցնելու Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր պաշտոնը։ Պարոն Խաչատուրյանը իր քաղաքական խոհեմությամբ, լայնախոհությամբ միանշանակ կարող է այս կարևոր առաքելությունը այս պատմական ժամանակներում մեծ պատվով եւ պատասխանատվությամբ իրագործել, եւ ահա այս հիմքերն են հանդիսացել պատճառ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները առաջադրել են Վահագն Խաչատուրյանի թեկնածությունը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ուստի եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները միաձայն ընտրելու են պարոն Խաչատուրյանին որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Շնորհակալ եմ։